Չնայած որ մեր քաղաքում դեռևս չի զգացվում ամռան մոտալուտ այցելության նախանշաններն, այնուամենայնիվ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի Լոռու մարզի մասնաճյուղն արդեն ունի մտավախություն ոչ պիտանի սննդի օգտագործման և որպես հետևանք հնարավոր թունավորումների առաջացման։ Տնօրեն Անժելա Հովանիսյանը հավաստում է, նախորդ տարվա 16 դեպքի փոխարեն այս տարի դեռևս սնկային թունավորումների դեպքեր չեն գրանցվել, չնայած որ արձանագրվում են հունիս-հուլիս ամիսներին։ Այնուամենայնիվ ցավալի հետևանքներից խուսափելու համար առավել նպատակահարմար է նախապես իրազեկել։ Խուճապի կարիք չկա այսօր, քանի որ դեռ մենք չունենք սնկերիս թունավորումներ, բայց ավել լավ է կանխարգել ենք, քան թունավորումը առաջանա նոր ուժենք։ Մի դեպք է եղել, որը չի հաստատվել այս տարի, 14 թվականին դեպքեր չունենք։ Շատ տարիներ առաջ ունեցել ենք նաև մահվան դեպքեր, նույն ընտանիքից մայր ու տղա մահացան, բայց հիմա նման դեպքեր չկան, մարդիկ խուսափում են կամ խոհարարական պատրաստման այդ հավելյալ մշակումը կատարում են։ Տարբերակվում են ուտելի և ոչ ուտելի թունավոր սնկեր, անհրաժեշտ է նախ տարբերակել, ապա խոհանոցային պայմաններում գոնե չնչին վարպետությամբ սունկը մշակել, եփել, եփուկը թափել և նոր միայն մտածել ուտեստի մասին։ Թունավորումն ունի գաղտնի շրջան 1-20 ժամ։ Հնարավոր նախանշանների առկայության դեպքում կենտրոնի տնօրենը հորդորում է անմիջապես դիմել բուժանձնակազմին։ Հանդես են գալիս նախանշաններ՝ սրտխառնոց, փսխում, գլխապտույտ, դրանից հետո հնարավոր է նաև սիրտանոթային, նյարդային սիստեմի ախտահարումներ։ Դրա համար անհրաժեշտ է առաջին իսկ նշանների դեպքում դիմել համապատասխան բուժկանխարգելի չիմնարկ առաջի բուժօգնությունը ստանալու համար։ Իր խոսքում Անժելա Հովանիսյանը նաև հորդորեց հղի կանանց և երեխաներին հիմնականում հեռու այլ սնկային ուտեստներից և առհասարակ զգուշանալ, քանզի տաք ու հաճելի ամառը տհաճ բազմաթիվ անակնկալներ ունի։ Գալիս է ամառ, ամռան շրջանում փողոցային առևտուր, ինչպես գիտեք, մեր քաղաքում ևս շատ կան, պետք է զերծ մնան պատահական փողոցային առևտրից օգտվելուց, հիմնականում խանութներից թողեք տվեն, սառցարանային պայմաններում պահվող սննդամթերքից, որպեսզի չառաջանան թունավորումներ և աղիքային ինֆեկցիաներ։ Ամռանը, սեզոնը շատ նպատակահարմար է և աղիքային ինֆեկցիաների և թունավորումների համար։ Տնօրենը կոչ է անում օգտվել միայն այնպիսի վաճառքի կետերից, որտեղ անվտանգությունը հավաստիացնող փաստաթուղթ է տրամադրվում և վերջում։ Բոլորին առողջություն եմ ցանկանում, թող առողջ լինեն, հիվանդները քիչ լինեն։ Ադրինե Մխոյան, Ելենա Սականյան, Լոռու հեռուստաընկերություն։